Ողջույն, ես Կարինեն եմ։ Այսօր կներկայացնեմ դիմարդարման աշխարհում շատ տրենդային մի միջոց՝ հեղուկ հայլայթերը։ Օրիֆլեմ ընկերությունը յետ չմնալով ժամանակակից բյութի ինդուստրիայի տենդենսներից ներկայացնում է հեղուկ հայլայթերը։ Հեղուկային կազմությամբ միջոցները չեն ընդգծում մաշկի կազմությունը, արագ ձուլվում են մաշկին և բնական փայլ են հաղորդում։ Առհասարակ հայլայթերը օգտագործում ենք դիմագծեր ընդգծելու նպատակով։ Գեղեցիկ սրվակի և հարմարավետ կաթոցիկի օգնությամբ տարածում ենք հայլայթերը այդ օսկրերին, հոնքերի վերևի հատվածին, շուրթերի վերին և ստորին հատվածին։ Ցանկալի է չչարաշահել հայլայթերը, որպեսզի չունենաք այսպիսի տեսք։ Բացի դիմագծերն ընդգծելու ֆունկցիայից, հայլայթերը կարելի է օգտագործել նաև ձեր տոնային քսուկի կամ խոնավեցնող քսուկի հետ դեմքին ընդհանուր գեղեցիկ փայլ հաղորդելու նպատակով։ Հիմա շատ տարածված է ընդգծել լանջաբացվածքի, դեկոլտեի և ուսերի հատվածը, ինչը ըստ իսկ կնոջը գեղեցկություն և կանացիություն է հաղորդում։ Բացի գեղեցկություն ապահովելուց, Օրիֆլեյմ ընկերության հայլայթերը նաև խնամում է մաշկը իրենում արկաբաղադրիչների շնորհիվ։ Դուան շարքի հայլայթերը պարունակում է պանտենոլ, հաճարենու ողոջի մզվածք և կիվի մրգային հյութ։ Պանտենոլը ապահովում է խոնավեցում, նաև լավացնում է բորբոքված հատվածներն ու վերքերը։ Կիվի մրգային մզվածքը պարունակում է վիտամին C, ինչը հարուստ է անտիօքսիդանտներով և մրգային թթուներով։ Հաճարի ողբոջի էքստրակտը բարձրացնում է մաշկի տոնուսը։ Ես արդեն համալրել եմ իմ դիմարդարման պարագաները այս միջոցով և խորհուրդ եմ տալիս նաև ձեզ. Եղեք գեղեցիկ և խնաված։